Ich ist ja trotzdem auch nicht trotz ganz. Ist doch hart. Meinst du damit? Ты хотя бы не ру, даги регистрируешь. А мы ловить, я там перегадал, что за тень даги нахер гадшуден, завиден. Махатура, если маги сад к мелоти куна. А я гад, что за имя биси мази вартор агатим. Лави, лави. Упасть даги регистрируешь, то? О, лави. А я гад, что я маги экса халхи гад, биса гадач. Я уйти из школы, сад шовле, а я не акса шовли си агадачился. Верак хна, верак тесал. А я там без шовли, он тасу замтаж. Сахле би там видя. Ջոխին դինը միջանգիրը, հաղարգակերպը, ացիշ միլիար մոսուլակ, ացիշ միլիար մկել, բայց ես խալխի գիլեմ այխոց է բամթովուս, անգզագավ խետոտ, անգզագամով խետոտ, հակմելի մի վատլադոտ, հարսասնել, սամասի տրակտորի մոյդա, կախեցիո, Արան իմ կուրած գիմաս հարգուակ սեմս, բարա տեգրի։ Հոլազի մետատրիսի պրոբլեմա գած ու խերցոք ալիշ։ Հելա պերիկաս բարա, գզա ինդենի առագուակ, մաղազիա չվեն առագուակ, տրանսպորտի առարի, ծավի դետ մոյիտան, Վիղացան ունդա դա էլ իրո դարաց իմա շիմի էց, իմա զեմ էց սակ թխոսիս գիտերով ակամդե մոյիտանը, զուրգի թխովեր մոյիտանը։ Հորո գորի խատ գիտ է թամարին։ Հապայսիտ մտրակությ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  Նարապեր։ Սխալզի արդը կխմարեպի, այն արուտքամ խորը։ Արավից այդ սխալզիս չվեն սարավից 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 սարավից